Ալավերդու անկյուն գումարեց 3 հեռուստաընկերության եթերում լուրերի թողարկումն է բարև ձեզ։ Հայաստանի պաշտպանության նախարարությունից տեղեկանում ենք, որ փետրվարի 19-ին ժամը 19:40-ի սահմաններում Խնածաղ գյուղի մոտակայքում ձնահյուսի պատճառով պաշտպանության նախարարության ՈՒԱԶ մակնիշի ավտոմեքենան գլորվել է ձորը, ինչի հետևանքով մահացել են պայմանագրային զինծառայողներ Զորան Թրանտի Արզումանյանը և Զորակ Սամվելի Երանոսյանը։ Երկու զինծառայողներ տարբեր վնասվածքներով տեղափոխվել են Կայազորային հոսպիտալ։ Վնասվածքներ ստացած զինծառայողների վիճակը գնահատվում է բավարար, կյանքին վտանգ չի սպառնում։ Մեքենայի անձնակազմը եղանակային չափազանց վատ պայմաններում փորձելով ստորաբաժանման մյուս զինծառայողներին օգնության հասնել, խնդիրը կատարելու համար ցուցաբերել է անձնուրացություն։ Ցավոք սրտի դժբախտ պատահարի հետևանքով վերոհիշյալ զինծառայողները մահացել են։ Մինչև այդ պաշտպանության նախարարությունը հայտնել էր, որ փետրվարի 19-ին Հայաստանի պաշտպանության նախարարության այն զորամասի պահպանության տեղամասում զինծառայող շարքային Հայկ Արամի Պետրոսյանը դեռևս չպարզված հանգամանքներում ստացել է հրազենային մահացու վիրավորում։ Դեպքի հանգամանքները լիարժեք պարզելու նպատակով տարվում է քննություն։ Շարունակում ենք թողարկումը այլ թեմաների մասին։ Այսօր լրանում է Արցախյան շարժման 35-րդ տարին, այդ օրը նշանավորվել է որպես Արցախի վերածննդի օր։ Արցախյան շարժման 35-ամյակի արթիվ Արցախի հանրապետության նախագահ Արայք Հարությունյանը փետրվարի 20-ին բարձրաստիճան պետական այրերի ուղեկցությամբ այցելել է Ստեփանակերտի քաղաքային հուշահամալիր և հարգանքի տուրք մատուցել։ Փետրվարի 19-ը ամենայն հայոց բանաստեղծ Հովհաննես Թումանյանի ծննդյան օրն է։ Հայաստանում այսօրը նաև որպես գիրք նվիրելու օր է նշվում։ Բանաստեղծի ծննդավայր դսեղում անցկացվեց միջոցառում նվիրված Հովհաննես Թումանյանի ծննդյան 154-րդ տարեդարձին և գիրք նվիրելու օրվան։ Ասում են Սարյանը նկարից նկար չի նկարել, բայց Հովհաննես Թումանյանին նկարել է, քանի որ նրան շատ լավ գիտեր, մտերիմ ընկերներ էին։ Նկարը երկար տարիներ պահվել է Մոսկվայում Թորնուհու Անահիտի տանը, 150-ամյակի արդիվ ծորը Հովիկ Հարությունյանը նվիրեց մեր թանգարանին։ Ամենայն հայոց բանաստեղծի տարեդարձներին ավանդույթ է Թումանյանի անձնական իրերը ժառանգները տուն թանգարանին են նվիրում։ Նորությունների կողքին առաջին անգամ նաև խոշորացված Թումանյանի, նույնիսկ մայրաքաղաքի կրթօջախների աշակերտներն են այստեղ ներկայացումներով։ Ուրեմն պայմանը էսա։ Այսօրվանից, այս քորքը երեխեն իմ տանը դառնում է ծառա։ Առավոտ կան ուղղությունները կավլի, պոտամանները կսրբի, ամանները կլվա, փետը կջարդի, դուքան ճաշ կբերի, ձեզ մանդեր բան, մինչև մի տան։ Հովհաննես Թումանյանի դսեղի թանգարանն ամենայն հայոց բանաստեղծի հայրական տունն է, որը թանգարանի է վերածվել 1939 թվականին գրողի ծննդյան 70-ամյակին։ Հյուրերը նորից առիթ ունեցան շրջելու թանգարանում, որտեղ ամեն անգամ մի նոր բան կարելի է գտնել։ Տուն թանգարանի վարիչ Ռոզա Ղազումյանի խոսքով թանգարանում նորությունները հաճախակի են դարձել։ Նոր իրեր մենք ստանում ենք ամեն տարի Թումանյան ընտանիքից։ Նրանք ոչ թե իրենք շատ ազնիվ, իրենց հոր, պապի, նախապապի արժեքը իմացող մարդիկ են, այդ իրերը նվիրում են մեզ, ոչ թե վաճառում են մեզ վրա, ամեն տարի մի նոր բան բերում են։ Միտքյանում տխրադեմ, ինչ է ուզում, չգիտեմ։ Հայաստանի տարբեր բնակավայրերից թանգարանի մոտ հավաքված երիտասարդները, երեխաները, բոլորը Թումանյան են արտասանում։ Տեզերքում աստվածային միջամփորդ էիմ հոգին։ Երկրից անցվոր, երկրի փառքին անհաղորդ էիմ հոգին։ Հեռացել է ու վերացել մինչ աստղերը հեռավոր, վար մնացած մարդու համար խորթ է արդեն իմ հոգին։ Հեյ պարոններ, ականջարեք, թափառական օշուղի, սիրուն տիկնակ ջահել տղեկ, լավուշ դրեք իմ խաղին։ Մենք ամենքս հյուր ենք կյանքում, մեր ծննդյան փուճորից հերթով գալիս անց ենք ենում այս անցավոր աշխարից։ Ամբողջ սարեն ուրախ սնով ճուն է գալիս նասնուփ չնով, մի թուղ վանոք դուրս է վազել ձեռքն ու երես պաղ լուացել, լուացել է ձեռքն ու երես ու դարձել է խոսել այսպես. Դու որ սարեն կուգաս ջրիկ, իմ պաղ ջրիկ ու անուշիկ, ես են սարեն կուգամ մթին, որ հին ու նոր ճուն են գլխին։ Հեյ ագահ մարդ, հեյ անգող մարդ, միտքդ երկար, կյանքդ կար, քանիս քանիս նանցան քեզ, պես քեզնից առաջ քո առաջ, ինչ են տարեն նրան կյանքից, թե ինչ տանես դու քեզ հետ, խաղաղ անցիր, ուրախ անցիր երկու օրվա այս ճամփետ։ Ամպիտակից ջուր է գալիս, դոշ է տալիս փրփրում, ենում յարն է նստած լալիս, հոնգուր հոնգուր են սարում։
Մարտի 23-ին Թումանյանի մահվան 100 տարին է եկող, տարի ծննդյան 155-ամյակը, Եղիշե Չարենցի անվան գրականության և արվեստի թանգարանի տնորեն Վահագն Սարգսյանի խոսքով հոբելյանական տարվանորությունները շատ կլինեն։ Մենք նաև այս տարի նշելու ենք Հովհաննես Թումանյանի մահվան 100-ամյակը և փորձելու ենք դա անել և Դսեղում, և Երևանում, և Թբիլիսիում, Խոջևանքում, իսկ ինչ վերաբերում է 155-ամյակին, ասեմ, որ ծրագրերի մեջ ուղակի չդիմանալով ասեմ, որ հրատարակելու ենք նրա մի լավ ընտրանին, նոր տեսակետով։ Թանգարանի վարիչն ասում է, յուրաքանչյուր տարի այցելուների թիվն ավելանում է։ Օրինակ 2022 թվականին 30,000-ից ավելի հյուր են դիմավորել, յուրաքանչյուրին պատմելով ոչ միայն բանաստեղծի, այլև հայրենիքի նվիրյալու որբերի Հայրիկ Թումանյանի մասին։ Լուսինե Փարսադանյան, Գևորգ Քոչինյան, Լուրեր անկյուն, գումարած 3 հեռուստաընկերություն։ Մարտիկ սկսել են ավելի լավ ապրել, օրերս լրագրողների հետ զրույցում ասել է Էկոնոմիկայի նախարար Վահան Քերոբյանը։ Այդպես է արդյոք, թե ոչ, փորձել է պարզել իմ գործընկեր Մանան Ավարոսյանը, զրուցելով մարդկանց հետ։ Ուժս հատած, ձեռս պակաս։ Այսպես է 75-ամյա Անգին Սիմոնյանը ներկայացնում իր ապրելակերպը։ Թվում էր, թե 34 տարվա աշխատանքից հետո բարեկեցիկ կյանքով պետք է ապրեր, բայց ստացած տարիքային թոշակը հազիվ բավականացնում է սննդի հարց լուծելուն։ Սոված չէ, բայց մրսում է, տունը ջեռուցել չի կարողանում։ Ստացվում է, որ թոշակով 2-1 համատեղելը անհնար է, ասում է տատը։ Դեռ ստացել չեմ թոշակը, բալա, արդեն տեղ Ապտեկում նահագին փող եմ տալու, դիղերի հմա, այս պետը աղջիկ ճան, խիղջն եմ կվերան, իսկական թեմ ասում բալա ճան, տասուտ մի մետրին տասուտ ման է թեմ տվել, են էլ տվել եմ, կոպեկ գիտեի, որ ես սախսեմ ու տեմ թե, բերողին դամ, դե բերողն էլ տուն ունի, տեղ ունի, երեխա ունի, յոլա գնալով սենց ապրում ենք։ Նկատում է, շուկայում սննդի գները օրեցօր աճում են, ինքն էլ փորձում է 43,000 դրամ գումարի մեջ տեղավորվել, առաջին անհրաժեշտության ապրանքներ գնել, մշտական դեղորայք, ասում է, եթե առաջ գոնե կարողանում էր փոքրինչ խնայողություններ անել, հիմա դա էլ չի ստացվում, փոխարենը հեռուստացույցով անընդ մեջ ականջին է հասնում, թե բա մարդիկ սկսել են ավելի լավ ապրել։ Էրեք, մին մեկ էլ ասում է, տատի ձեթն է ժանացել, ասում եմ ինչքանով, թե համարյա 8 դրամ, աղջի 8 դրամը ջանիցս պուշտի հանի ցավտ տանիմ, 8 դրամնի, այս տելևիզրը շատ ճող խոսկերա խոսում աղջիկ ջան, այս տելևիզրը զրիցը որդի, ասում եմ էրնակ հերա խոսլի ասեմ, աղջիկ ջան, տղա ջան, ասատըդ բռնում չի, ասատըդ միերը օրերի հետ գալիս չի, այն Էկոնոմիկայա ինչա, նախարարա կոչվում, թե ղեկավարա կոչվում, գովում ա մեր ապրելակերպին, ինչ են տալի, որ ինչ լավ ապրենք, ցավը տանիմ, այս թանկը շխարքումը, այս պակաս երգրումը, այս պատերազմը, տեղած երգրումը։ Վերջերս Էկոնոմիկայի նախարար Վահան Քերոբյանը լրագրողների հետ ունեցած զրույցում ասաց, թե մարդիկ սկսել են ավելի լավ ապրել, քան մեկ տարի առաջ։ Մարդիկ միջինում ապրում են անհամեմատ ավելի լավ, քան մի տարի առաջ, և տնտեսական աճը հենց դա է ցույց տալիս։ Հաշիվ նաև այն ներառականությունը, որը որ կա մեր այսօր տնտեսական աճի մեջ, կարող ենք ասել, որ մարդկանց մեծ մասը ավելի լավ ապրում։ Վահան Քերոբյանը ասաց ու հաստատեց, իսկ մարդիկ զարմացան։ Ընդամենը ես ստանում եմ 37,000 դրամ, այդ 37,000 դրամից, որ ամիսը 15,000 լուսի վարստամ, հիվանդ կնիկեմ, անառողջ, մինչև ճաշացում, աշացում ինչ պետք է առնում ես, տակին լուսա, ջուրա, տան վարձր էլի, կոմունալ, տակին մնում ամի 5,000 դրամ էլ չի մնում։ Այս քանի տարի ես ոչ շոր եմ առնեմ, ոչ կոշիկ եմ առնեմ, ոչ էլ նենց ինչ-որ լավ մսեղ են կամ ինչ-որ մի բան։ Ճաշացուներ չիմ 800,000, ով է ճաշացու կարում առնի։ Մի կարտոշկա ես առնում, էն էլ 200 դրամ, 270 դրամ, 50 դրամ, ինչ են կարում առնենք,
որ մարդը չկայնա, միամսի մեջին իր ամագոնյան մի կիլո միս առնի։ Ոչինչ չի փոխվել մեր կյանքում, միայն թե ամեն ինչի համար ավելի շատ ենք վճարում, ասում են մեր զրուցակիցները։ Ըստ վիճակագրական կոմիտեի, Հայաստանում վերջին 12 ամսյա գնաճը 8.3% է կազմել։ Հիմնականում զգալի չափով աճել են հացաբուլկեղենի և մսի գները։ Վիճակագրական կոմիտեի հրապարակած տվյալներով շատ թանկացած ապրանքների շարքում է տավարի և հորթի միսը։ Մեկ տարվա ընթացքում միսը թանկացել է շուրջ 20%, ավելի քան 12%-ով թանկացել է ձուկը։ Աննախադեպ գնաճը շարունակվում է աննախադեպ տնտեսական աճի ֆոնին։ Մարդիկ առևտուրանելու մեծախորժակով են մտնում խանութներ, բայց փոխարենը դուրս են գալիս կիսադատարկ տոպրակով։ Մանանա Վարոսյան, Դավիթ Թամազյան, Լուրեր, Անկյուն գումարած 3 հեռուստաընկերություն։ Շարունակում ենք թողարկումը մարզային լուրեր։ Փետրվարի 18-ից 19-ը Վանաձորում անցկացվեց Հայաստանի Հանրապետության վարչապետի Գավաթ Սեղանի թենիսի լոռու մարզային մրցաշարը, որին մասնակցել են 191 մարզիկներ լոռու մարզի տարբեր համայնքներից։ Մրցաշարի կազմակերպչական աշխատանքներն իրականացրել է Լոռու մարզպետարանը Լոռու մարզի սեղանի թենիսի ֆեդերացիայի հետ համատեղ։ Իդեմս Լոռու մարզի թենիսի ֆեդերացիայի նախագահ Լոռու մարզպետի օգնական Էրիկ Կոստանդյանի։ Մրցումների սիրողական փուլում մրցաշարն անցկացվել է 2 տարիքային խմբում։ Առաջին տարիքային խմբում ներգրավված են եղել 18-ից 40 տարեկան կանայք և տղամարդիկ, երկրորդ խմբում 41 և բարձր տարիք ունեցող կանայք և տղամարդիկ։ Մրցանակակիրները պարգևատրվել են Լոռու մարզպետի շնորհակալագրերով։ Իսկ 2023 թվականի մարտի 2-րդ տասնօրյակում Կոտայքի մարզի Չարենցավան քաղաքում կանցկացվի այս մրցաշարի երզրափակիչ փուլը։ 2-րդ փուլին 2 տարիքային և գործող պրոֆեսիոնալ մարզիկների խմբում առաջինից 10-րդ տեղեր գրաված մասնակիցները կպարգևատրվեն Հայաստանի Հանրապետության Կրթության, Գիտության, Մշակույթի, Սպորտի նախարարության համապատասխան կարգի հավաստագրերով, գավաթներով, մեդալներով կստանան դրամական պարգևներ։ Արցախի առողջապահական համակարգը ճգնաժամի շեմին է, այս մասին Արցախի հանրային հեռուստաընկերության մեր գործընկերների տեսանյութն է պատմում։ Արդեն 2 ամիս է, ինչ Ադրբեջանը հանցավոր և վահաբեկչական գործողություններով շրջափակման մեջ է պահում Արցախի հանրապետության շուրջ 120 000 բնակչությանը, նպատակ ունենալով էթնիկ զտում իրականացնել։ Շրջափակման դրա հետ նաև Հայաստանից Արցախ միակ էլեկտրագիծը կտրելու, միակ գազետարը խափանելու հետևանքով Արցախի բնակիչները ներառյալ շուրջ 30 000 երեխա, 20 000 տարեց, 9000 հաշմանդամություն ունեցող անձ կանգնած են թերսնման ու ցրտահարման ռիսկի առջև։ Այս շրջափակումը հակասում է միջազգային իրավունքի բոլոր նորմերին և Ադրբեջանի կողմից ստանձնած պարտավորություններին, այդ թվում 2020 թվականի նոյեմբերի 9-ի եռագող հայտարարության շրջանակում։ Երկու ամսվա ընթացքում միջանցքը փակ լինելու պատճառով Արցախ չի ներմուծվել ավելի քան 26,000 տոննա բեռ։ Առողջապահության համակարգի համար դա նշանակում է դեղորայքի, բժշկական պարագաների ու սարքավորումների պակաս։ 2 ամիս է առողջապահության համակարգը գործում է խիստ սահմանափակումներով, գրեթե ամբողջությամբ ներքին, միջև շրջափակում ու պահեստավորած պաշարների հաշվին։ Երկու ամիս շարունակվող շրջափակման ընթացքում Արցախում ավելի քան 240 երեխա է ծնվել։ Ադրբեջանցիների կողմից միջանցք փակելուց հետո սա Արցախի առողջապահության ոլորտից միակ դրական լուրն էր։ Շրջափակման պատճառով Ստեփանակերտի ծննդատունը լուրջ խնդիրներ ունի։ Դեղորայքը և բժշկական պարագաները սպառման եզրին են։ Եթե միջանցքը չբացվի, խնդիրը կրիտիկական կդառնա։ Естественно, эти запасы не безграничные, естественно, в условиях блокады доставлять какие-то товары не представляется возможным в том количестве, в каком нам необходимо, поэтому продолжающаяся блокада
чревато ситуацией, когда мы столкнемся с очень серьезными проблемами. То есть у нас не будет элементарно препаратов для организации качественной медицинской помощи женскому населению. Խնդիրը միայն դաղերի պակասը չէ։ Արցախ մտնող միակ էլեկտրագծի վթարը Ադրբեջանի կողմից վերահսկվող տարածքում գազամատակարարման խափանումն Ադրբեջանի կողմից ձմռան ամիսներին ավելի են վարդացրել իրավիճակը։ Այս պահին ծննդատանը համապատասխան ջերմաստիճանն ապահովել հնարավոր չէ։ Наш центр отапливается посредством собственной котельни, которая работает на газе. И вот эти регулярные отключения газа, естественно, приводят нас к той ситуации, что мы вынужденно переходим на обогрев помещений здания Центра охраны здоровья матери и ребенка за счет электрических обогревателей. Հանրապետությունում ջերմության հետ կապված դժվարություններ ունեն բոլորը, իսկ դեղորայքի պակասը լուրջ խնդիրներ է ստեղծել հատկապես մանկահասակ երեխաներ ունեցող ընտանիքներում։ Հաճախ սովորական ջերմիչեցնող դեղն անգամ դեղատներում չեն կարողանում գտնել։ Ունեմ 3 երեխա, 2 աղջիկ, 1 տղա, տղայի հետ պարկած եմ հիվանդանոցում, արդեն 2-րդ օրն է, իսկ այն 2-ը տանն է։ Դպրոցները փակել են, 3-րդ դպրոցը միշտ տանը։ Երեխաները չեն հասնում տարը սովորեն, ինչ որ մի բանի ըմբռնեն։ Սննդի պակաս, միրգ, բանջար եղեն, որը բացակայում ար։ Ու դեղորայքն է, կան դեղեր, որոնք չեն ճարվում, մանկական կերերը։ Կարմիր խաչի միջնորդությամբ հանրապետություն որոշ քանակությամբ դեղորայք, մանկական կեր և տակդիր է ներկրվում, բացը լրացվում է նաև պահուստային ֆոնդի միջոցով։ Տվյալ պահին դեղորայքների խնդիր չունենք, բայց տևականության դեպքում մենք ունենանք բավական լուրջ խնդիրներ մի շարք դեղորայքների և բժշկական պարագաների առումով, հատկապես եթե հաշվի առնենք, որ տվյալ պահին պլանային վիրահատությունները կանգնեցված են։ Շրջափակման հետևանքներն արդեն նաև Արևիկ մանկական հիվանդանոցն է զգում։ Առաջին ու ամենակարևոր խնդիրը դեղորայքի պակասն է։ Ունեցածը խնայելու համար պլանային բոլոր աշխատանքները կասեցվել են։ Մենք ստիպված փակեցինք բոլոր մեր պլանային միջոցառումները, թե վիրահատությունները, թե անալիզները, թե ուղղակի հետազոտումները, որ մեր սուղլիկ պաշարը բավականաչափ երկարացնենք ու կարողանանք այս անկառավարելի վիճակում մաքսիմալ արդյունավետություն ապահովենք մեր փոքրիկների առողջության համար։ Նույն խնդիրն ավելի մեծ ծավալով ունի Արցախի ամենամեծ բուժհաստատությունը, Հանրապետական բժշկական կենտրոնը։ Արդեն 2 ամիս է դադարեցված են բոլոր պլանային վիրահատությունները։ Ավելի քան 620 բուժարու զրկված է պլանային վիրահատության հնարավորությունից։ Հանրապետական բժշկական կենտրոնում բուժում է ստանում 106 բուժարու, 10-ը վերակենդանացման բաժանմունքում են, 3-ը ծայրահեղ ծանր վիճակում։ Ճիշտ է, մենք այս ժամանակահատվածում իրականացրել ենք 255-ից ավել վիրահատություն, բայց դա մենք իրականացրել ենք մեծ դժվարությամբ, քանի որ մեր պահուստային ֆոնդը դեղորայքի դա ինչ որ կա, մենք բոլորը ուղում ենք հենց սուրցություններով իրականացրել վիրահատություն։ Մենք իհարկե, եթե դա շարունակական կլինի, մեր դժվարության առջև կգանք, քանի որ մեր դեղորայքային պաշարը դա անվերջ է։ Դեղորայքի հետ Արցախում նաև բժիշկ մասնագետների պակասն է զգացվում։ Ավելի քան 2 ամիս է բարեգործական ծրագրերով Արցախին օգնող տասնյակ բժիշկներ չեն կարողանում Արցախ հասնել։ Հատկապես արտասահմանցների դեպքում դա արգելված է, դա տեղի չունենում, օրինակ վերջերս Ժան Միշելը իր բժիշկների խմբով ցանկություններ Հայաստանի Հանրապետությունից մեկնել Արցախի Հանրապետություն, ըստ էության մերժվեց այդ այցելությունը։ Իսկ մենք դրա կարիք ունենք, գիտեք, որ Արցախի Հանրապետությունը մի շարք մասնագիտությունների առումով ունի մասնագետների պակասուրտ, որը սովորաբար լրացվել է հենց այդ դրսից եկած մասնագետների հաշվին։ Տվյալ պահին այդ խնդիրը չի լուծվում։ Միջանցքով ազատ տեղաշարժվելու հնարավորությունից զրկված են նաև բարբերաբար Հայաստանում բուժում ստացող հիվանդները։ Նրանց կարող է տեղափոխել միայն Կարմիր խաչի միջազգային կոմիտեն։ Կարմիր խաչի միջազգային կոմիտեի միջնորդությամբ և ուղեկցությամբ առ այսօր ավելի քան 90 հիվանդ է տեղափոխվել Հայաստանի Հանրապետություն։
Հարյուրավոր հիվանդները դեռ սպասում են իրենց հերթին, շատերը վերակենդանացման բաժանմունքներում, նրանց տեղափոխումը կարմիր խաչի մեքենաներով անհնար է։ Վերջում եղանակի մասին փետրվարի 20-ի երեկոյան ժամերին 21-ի և 22-ի գիշերն առանձին շրջաններում սպասվում է ձյուն, 21-ից 3-ը շրջանների զգալի մասում սպասվում են տեղումներ հովտային գոտիներում անձրևի և ձնախառն անձրևի տեսքով, փետրվարի 20-ի գիշերը 22-ից 3-ը, 23-ից 24-ը սպասվում է առանց տեղումների եղանակ։ Մեր լրահոսն այսքանն էր, ցտեսություն։